ես ուզում եմ կարևոր լուր հայտնել, այսինքն չհայտնել, ենթադրում եմ հրապարակված է լուրը, աշխատատեղերի նոր վիճակագրությունը հրապարակել ենք արդեն։ Ամեն դեպքում 2025 թվականի սեպտեմբերի դրությամբ մենք առաջին անգամ պատմականորեն Հայաստանում գրանցված եւ աշխատատեղերով, աշխատավարձով ապահովված աշխատատեղերի թիվը հատել է 800 հազարի սահմանը, պատմականորեն երբեք մենք նման թիվ չենք ունեցել եւ կազմել է սեպտեմբերի դրությամբ 805,687։ Մեր ուշադրությունը հրավիրում եմ այն փաստի վրա, որ նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ աշխատատեղերը գրանցված ավել են 37,140-ով կամ 4,8%-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի համեմատ 222,912-ով կամ 38%-ով։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ 2018 թվականից ի վեր Հայաստանում ստեղծվել են ավելի քան 222 հազար աշխատատեղեր։